խոտի հարցա, դաշ չունեք, ինե, պոստո, ինմեր պոստնա, թուրքին է մեր մոտիկ, մնացալա տարածք թուրքերի, շատ դժվարա, սահմանաներց եք։ Սյունիքի և Գեղարքունիքի մարզի 39 գյուղեր 2020 թվականի պատերազմական գործողությունների հետևանքով դարձան սահմանամերձ։ Ներկայումս այսպիսի կարգավիճակ ունի Հայաստանի Հանրապետության 23 համայնքի 81 բնակավայր։ Մեր ռազմավարությունն այն է, որ անվտանգային առումով սահմանամերձ գյուղ լինելը ինքը զարգացման խոչընդոտ չնշանակի, այլ ընդհակառակը դա դառնա ոչ թե թերություն, այլ լինի առավելություն։ Կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից անցել է 1 տարի, ընդ որում դրան հաջորդել են մայիսի 12-ի և նոյեմբերի 16-ի դեպքերը, երբ ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի սուվերեն տարածք։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուի Թոմասյանը պարբերաբար այցելում է սահմանամերձ համայնքներ, ասում է, անվտանգության խնդիրներին զուգահեռ բնակիչների սոցիալական վիճակն է ծանրացել։ Մարդիկ դե չունեն աշխատատեղեր, զբաղմունք հիմնական, իրենց արոտավայրերը մնացել են ադրբեջանցիներին և անասնապահությունը դարձել է ոչ գրավիչ և վաղուց անասնապահությանը հրաժեշտ են տվել։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով որպես աջակցություն սահմանամերձ համայնքներին հատկացվել է ավելի քան 1 միլիարդ 155 միլիոն դրամ։ Գումարից գալի մասը ուղղվել է անշարժ գույքի արկի ամբողջովին, էլեկտրաէներգիայի, բնական գազի ոռոգման ջրի սակագնի մասնակի փոխհատուցմանը։ Հիմնականում փոխհատուցվում են գազի գնի 50%-ը, էլեկտրաէներգիայի 50%-ը, ոռոգման ջրը ամբողջովին, դասագրքերը 50%-ով զեղչվում են։ Իշխանական պատգամավորներն ասում են, որ սահմանամերձ գյուղերին վերաբերող որոշումները կայացվում են իրավիճակային փոփոխությունները հաշվի առնելով։ Ամեն ինչ արվելու է, որ սահմանամերձ համայնքներից բնակչությունը չհեռանա։ Բնակարանաշինության ծրագիր ենք նախատեսում, առաջիկայում պետք է քննարկումները սկսեն, ինչպիսի հնարավորություններ տրվի, որպեսզի երիտասարդ ընտանիքները կարողանան սահմանամերձ բնակավայրում արտոնյալ հնարավորություններով տուն ձեռք բերել։ Ընդդիմադիրները այլ գնահատական են տալիս սահմանամերձ համայնքներում իրականացվող ծրագրերին։ Մեկ բառով անարդյունավետ և խնդիրները ողջ ծավալով գնահատված չեն, գույքագրված չեն։ Մեկ, երկրորդը, համակարգված և ինտեգրված այդ մոտեցումը աջակցության չկա, որ այդ խնդիրները լուծվեն, չկա համապատասխան նաև ժամանակացույցը և պատասխանատուները, և վերջապես նաև չի իրականացվում ազդեցության գնահատում։ Որպեսի մարդկանց կյանքում, կենցաղում էական փոփոխություններ լինի, իհարկե դրա համար մեծ ժամանակ է պետք, որտեղ այս օգնությունները, խնդիրների լուծումը դեռևս չի նշանակում, որ նոր խնդիրներ չեն առաջանալու կամ չեն առաջանում։ Ի դեպ, կառավարությունը տարեսկզբին նոր որոշում է ընդունել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերում սուբվենցիոն ծրագրերի իրականացման վերաբերյալ։ Առաջարկվել է առանձին սահմանել սահմանամերձ բնակավայրերում պետբյուջեի համաֆինանսավորման չափերը և ըստ այդմ հստակեցնել ոլորտային առաջնահերթությունները։ Դավիթ Լևոնյան, Արման Խալացյան, Ռեգիոն 5+